Շինացի Համբոյի տոնը կռիվար ինգյալ։ Համբոն ուզում էր իր 12 տարեկան կրիքորին տանե քաղաք, մին գործ ուտա վիր մարդ դառնա։ Համակնիկը համաձայնվում չար։ Օզում չեմ իմ քյորփա խոխին այդ սվիրիս աշխարը գցես։ Համա Համբոն անգու ճարավ ոչ։ Վստահ եմ, ձեզնից շատերը հասկացան, որ խոսքը Հովանես Թումանյանի Գիգորը պատմվածքի մասին է։ Իմ դեպքը այդքան էլ չէր տարբերվում Գիգորի պատմվածքից։ Բախտի բերմամբ, թե պատահմամբ հայտնվեցի քաղաքում, որ սովորեմ քոլեջում։ Հիշում եմ, առաջին օրն էր, սոված եւ հոգնած դասից տուն էի գնում։ Հանկարծ թեքվելով դեպի աջ, ակամայից նկատեցի մի խանութ, որի վրա նկարված էր հաց եւ նրբերշիկ։ Մտա խանութ, նայեցի վաճառողուհուն եւ ինքս ինձնից գոհ ասեցի. «Բայրիգուն քիրիկ, կարաս ինձ մի պորցի հաց ուսասին սկիտաս»։ Վաճառողուհին նայեց վրաս, զարմացավ, նա սպասում էր, որ ես պետք է ասեի հոտ-դոգ։ Բայց չէ որ հոտ-դոգը դա հենց նույն հաց ուսասնիցկին է։ Ինչևէ, անցավ որոշ ժամանակ։ Հաջորդ դեպքը հետս պատահեց հիվանդանոցի ընդունարանում։ Ինձ համար կանգնած էի, մոտեցավ ինձ մի մարդ եւ ասաց. «Ինչ կա այ շաշ»։ Այդտեղ ավելի զարմացա եւ պատասխանեցի. «Կներեք, ես ոչ թե հոգեբանական խնդրով եմ այստեղ պարկած, այլ մաշկային»։ Նա հավելեց. «Շաշ լոռեցի»։ Այդժամ հասկացա, որ նա հասկացել է, որ ես լոռեցի եմ, քանի որ ես շատ վառ արտահայտված խոսում էի լոռվա բարբառով։ Անցավ 2 տարի, գնանք դենը դարձավ էթանկենյան, խիարը վարունգ, պամիդորը լոլիկ, ու այսպես շարունակ։ Գիտեի, որ սա ժամանակավոր է, բայց ինձ անհանգստացնում էր այն, որ բոլորը ինձ նայում էին այլ մոլորակայինի աչքերով։ Հիշում եմ, առաջին անգամ բարձրացա երթուղային։ Պետք է խնդրեի, որպեսզի վարորդը պահեր մոտակա կանգառի մոտ, որտեղ կար բեռնատար ավտոմեքենա։ Առանց վարանելու մեր բարբառով ասեցի. «Վարպետ, են գրուզավիկի քմակին ոտնն արա»։ Ոմանք ծիծաղում էին, իսկ ոմանք էլ զարմացած նայում էին վրաս։ Բայց դա ավելի ցավալի չէր, քան այն, որ անցավ 2 տարի եւ եկա գյուղ։ Գյուղում բոլորն ինձ ասում էին. «Էս չլինի ինտելիգենտ ես դարձել, որ քաղաքավարի ես խոսում»։ Հավատացեք մարդիկ, դա ինձ համար ավելի ցավալի էր, քան այն, որ ինձ ծաղրում էին քաղաքում իմ վառ արտահայտված լոռվա բարբառի համար։ Ինչպես Մեծն Թումանյանն է ասում, հայերենի բարբառներից օգտվելը ոչ թե դատապարտելի է, այլ հենց դա է գեղեցիկ եւ կառուցողական խոսք ստեղծելու կարևորագույն ճանապարհը։ Մինչ մենք բոլորս ծիծաղում ենք, թե ինչպես ենք խոսում կամ ինչ բարբառով ենք խոսում, աշխարհում շատ հայտնի գիտնականներ իրենց աշխատություններում անդրադարձել են հենց հայերենի բարբառների։ Օրինակ հոլանդացի հայագետ Շյոդերը իր Գանձարամյան աշխատությունում անդրադարձել է հենց հայերենի բարբառին։ Երբևիցե ձեզ հարց տվել եք, ով եմ ես, որտեղ եմ ապրում, ինչ եմ ուզում այս կյանքից եւ որն է իմ դերը հասարակության մեջ։ Ես մի գյուղացի տղա եմ, ով ապրում է քաղաքում, սակայն ունի երազանքներ, եւ այդ երազանքները իրագործելու համար պետք է հարմարվեմ քաղաքում։ Սակայն ինչ կարևոր է, թե ինչպես եմ ես խոսում, ինչպես Պետերմանն է ասում, հայերենի բարբառների բառամթերքը նույնպես խիստ վերացման վտանգի տակ է։ Շնորհակալություն։